հարևեքը հարգելի ռուսաստանի թեթերուն պրեսինգն է իմ հյուրը Harvard-ի համալսանի մագիստրոս պետական կառավարման մասնագետ ուանես, է, Հովանես Աբետիսյանն է։ Շնորհակալ եմ Հովանես, ուր ընկալվելու համար։ Շարժում շնորհակալություն հրավերին։ Առանց աղ, ձերակացությունների դարձան որոշեցինք որ անոնով եմ դիմում քրիս։ Հովանես որպես կառավարման մասնագետի եմ ուզում հարցս ուղեմ։ Տեսեք պատերազմի Աρդեն ամսվա կեսերին, արդեն փոր հայտնեին ինչպիսի իրավիճակ է ծերու տեղ, դեր ունենում մարտի դաշտում, որոշ քաղաքական ուժերի ներկայացիչներ արդեն հայտարություններ էին անում՝ պահանջելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ առաջիններից էր Հենց Վազգեն Մանուկյանը, Հայաստանի Հանրապետության նախագահի վարչապետ եւ հանրային խորհրդի նախագահ, եւ որ քայլեր պետք է ձեռնարկել ազգային համազգայնության կարգավորության մասին նշում, եւ այսօր էլ հիմա այս բաժին մենք զրուցում ենք փողոցում ճանապարներ են փակվել, բողոքի ակցիաներ են, հանրահավաքներ են հրավիրում ընդդիմությունը շփափաթորնել մեծ հանրահավաքի սպասում եւ բոլորը իրենց զրույցներում, հարցազրույցներում թեզ են առարկաշում, որ պարտված ռեկովարը, պարտվողը չի կարող հետագա բանակցություններ վարել, որպես մասնագետի եմ հարցս ուղում, կարող է պարտված ռեկովարը երկրի ռեկովարել։ Պարտված ռեկովարը կարող է բանակցություն վարել, առավել եւս ասենք, այս պայմաններում հաշվառնելով այն պարտությունը ցանել, որ մենք կրել ենք ու հետևանքները։ Եվ այսպես կարող ենք շարունակել։ Պարտված ռեկովարը կարող է, այսպես ասած, լավ կյանք կյանքի խոստումներ տալ, ապագայի խոստումներ տալ կարող է։ Տեսեք, եթե ալ կեր պատասխանեմ, խնդիրը երբ առաջացավ, միանշանակ կառավարման ցախողման հետևանք էր։ Այսինքն այն, ինչ մենք հիմա ունենք, կառարման ցախողման հետևանք է, եւ հետեւաբար դրա շարունակությունը թե կարող է թե չէ, այն դիրույթում, որտեղ առաջացել է խնդիրը, չեն կարող այլ խնդիրներ լուծվել, եւ հետեւաբար այդ միջավայրն ու դիրույթը պետք է փոխվի, ինչը ենթադրում է ոչ միայն իր հրաժարական, այլ նաեւ դրանից բխող կար առման ամբողջ շամակարքի եւ դրանում դերակատարում ունեցած մարդկանց հրաժարականներ եւ հրաժարականին նաեւ հաջորդիվ գործողություններ, որոնք փորձում են ողջ զախողման պատճառները հիմա այսինքն տեսեք ոչ պատերազմո մենք տեսնում էինք տապալված բանակցություններ, որովհետև mm -hmm. ու չէինք հասկանում ինչի մասին է խոսքը, ոչ միայն մենք չէինք հասկանում, այլև բանակցանյա մյուս կողմը։ Տվյալ դեպքում Հակառակորդը եւ Մինսկի խմբի համանախագահող երկրները չէին հասկանում ի վերջո Հայաստանի իշխանությունները ինչ են, են, են ասում Ղարաբաղի խնդրի հետ կապված հա Նիկոլ Փաշինյանն ասում էր այլևս այլ ինքը չի ընդունում Սերգեյ Սարկսյանի եւ նախորդների բանակցությունները որովևէ փաստաթուղթ չի ընդունում որովևէ իզմ չի ընդունում զրոյական իր կետից է սկսում հետո էլ parlamento-ն նույնիսկ ա, այդ օրերին պատրաստ մի առաջին օրերին ասաց ինչ պետք է էլ բանակցումենք հա հիշում եք նման հայտարարություններ արել իսկ ստացվեց որ բանակցությունները փակուղի են մտել Հիմա ոչ էլ պատերազմը երկրում կառավարման արդենից ճգնաժամ կը կար կարծես, պատերազմի օրերին, պատերազմին նաև կառավարման խնդիր ունեցանք, լրջագույն խնդիր, Ա, որը հազարավոր զոհերի պատճառ դարձավ, ոչ միայն զոհերի, այլև հաշմանդամների տնտեսական, սոցիալական լրջագույն խնդիրներին նույնիսկ չեմ խոսում, ասենք Արցախի 80%-ի կորուստ եւ Հայաստանի, հա, վտանգուն ենք տարածքային կորուստերի։ Դրանով մարտացում է բոլոր առումներով կառավարման ճկնաժում է։ Դա միայն համակարքային խնդիր է, որը նայ վժարանգել ենք նախորդ իշխանություններից, հա, բոլոր երեք նախագահներից եկած ժառանգություն է, թե հենց բուն այսօրվա եկավարի, որովհետև անդիմությունը ասում է, տեսնում եք, ինչ է անում, հասարակությանը ականջահաճո ինչ որ հայտարարություններ է անում, փորձում է սվաղել, հա, իր բացթողումները, ասում է նախկիններն են ամեն ինչում մեղա, որ, բայց արդյոք այդպես է տեսեք դե խնդիրները իհարկե եղել են նախինումal եղ իհարկե նա խնդիրները շարանգել է բայց այդ խնդիրների բովանդակությունն ու էությունը հենց իր կառավարման ներքո ավելի սրվել են այլ հինգնա չի էլ փորձել խնդիրները լուծել ես միածս պարզ օրինակով ներկայացնեմ թե ինչի մասին է խոսքը օրինակ գիտենք որ օպտիմալացում այսպես ասած արվեց եւ նախարարությունների տիպը փոքրացրեցին հա 12-ից 17 եւ ցանկացած պետական համակարգում օպտիմալացման կոչեցիալ процеսիտը գենթադրվում է ռեսուրսների խնայողություն, ռեսուրսների փոքրացում, պետական մեքենայի փոքրացում, հետեւաբար եւ աշխատողների թվի փոքրացում։ Բայց երբ մենք վերցնում ենք, համատում ենք միշտ այդ օպտիմալացում կոչեցիալը 12 նախարարությունում առավելագույն հաստիկների հաստիկների տիպը ըստ պետական կառավարման մարմինների, որ հաստատում է վարչապետի որոշումով։ Եվ դրանից հետո մենք տեսնենք, որ հազարների հաստնող թվով այդ հաստիկների տիպ ավելացել է։ Եվ հետևաբար խնդիրը նույնիսկ չլուծվեց, ոչ ավելի սրվեց խնդիրը։ Հենց միայն parz-ը է մի օրինակով եմ է, եմ էլի ուզում ցույց տալ։ Եվ մնացած բոլոր ոլորտներում էլ, հա, որտպես կառավարման մասնագետ ինքս տեսել եմ, որ խնդիրները սրվում են, ոչ թե լուծվում և գնալով հետ ձեր հարցի սկզբի մասին, բանակցությունները եւ դրա ցախողումների ըեույցունը, տեսեք, Փարիզի վերջնախքին որևէ նախագա ձեր գերբերումից բացի ոչ մի տարածքային կորուստ մենք չենք ունեցել մեծ հաշվով։ Ցախողման մասը կարառման նաեւ նա, երբ դու պետական համակարգում չես անում գործողությունները, նաեւ հիմա մենք տեսնում ենք վարչապետի աշտոնս զբաղացնող անձի հայտարարուց post factum հիմա երբ ասում են ես չեի կարող հուսափել այս վիճակի, երբ ասում են եթե ես, ես հայտարարեի, որ պետք է որոշ ժաներ հանձնենք, դուք ասելու եք, չէ՞ պատերազմենք եւ հետեւաբար ես ընտրել եմ, այսինքն ինքը իմացել է, որ իր ասելով ինձ դավաճան, իր ասելով, հա, իր միջը ավելի կարևոր էր քան այդ ձողերը ստացումը։ Իր ասելով, իր ասելով, ինքը գիտեր, որ մենք պարտվելու ենք, հա գիտեր, որ այսպես է լինելու, բայց ամեն դեպքում գնացել է դրանք, այն որ հարցումը չեր համաձայնում։ Հիմա երբ ասում է, երբ դա մտքնեում սպանում ենք, հաշվում ենք, որ նա տեղյակ է բանակում տիրող վիճակի, այսինքն, որ մենք պատրաստ չենք այդ բարի տերազմին եւ նաեւ տեղյակ է լյուս կողմի վիճակի մասին, չէ՞։ Այլապես որտեղից այդ հետեւությունը, որ դա եսպես էլ պետք է լիներ, որտեվ տարբերակ չկար, պիտի տարածք հանենք։ Եվ հետեւաբար ստացվում է, եթե դու տեղյակ ես այդ ամենջին։ Ինչի էր հայտարում, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, եւ ՔՕ պաշտպանության նախարարը ինչի էր եր, նախարը, ինչ է է ասում նոր տարածներ նոր պատերազմի դիմաց։ Սադրում պատերազմ։ Այսինքն սա հիմա ես չեմ հասկանում, դավադրություն է թե ուղակի ապուշության գագատնակետ։ Երբ դու իմանալով վիճակը, որ դա այդպեսին լինելու, ոնց որ հիմա հայտարվում է, դու նման հայտարություններ եք այանում եւ թույլ եք տալիս ՔՕ պաշտպանության նախարարը նման հայտարարել, երբ որ դիվանագիտությունից չհասկացող եւ միջազգային հարաբերություններից բանակցություններ չհասկացող մարդու համար պարզ է որ դա սադրելու է հա սադրելու է եւ դա լարվածություն է ստեղծելու եւ մյուս կողմին դրդելու է նույնիսկ հրաժարվել բանակցություններից երբ որ դու հայտը ու ի, ի դեպ այն մյուս կողմը դրա մասին ակնարկում է լե ասում է այո նաեւ դա է պատճառը ղել որ մենք վերջնականապես որոշեցինք որ այո պետք է գնանք ռազմական լուծման իհարկե միայն դա չի այնտեղ այլ օրակարգել կամ որենք համարեցին որ հիմա ճիշտ ժամանակն է որ գործի դնել։ Որտեղ մերսուն պարակտված էր, հասարակությունը պարակտված էր, գեներալիտետի մեկուսացած էին բանակից, փորձառու գեներալներով, կապ կարավարման, այո, կարավարման վիրուսի, կարավարման համավարակի, կարավարման <strong>պրոցեսիվա տեսան, որ զախողումները ինչպես են տեղ ունենում, նաև</strong> Ի տարբերություն մեր մոտ, մեր պետության, մասնապես Թուրքիան, որ այս անգամ օժանդակում է ադրբեջանին, կան զարգացած ինստիտուտներ առանց որ հետևում են հակամարտող կամ իրենց տեսադաշտում գտնվող պետության ներսում տեղյունացող գործողություններ, վերելքում եւ հետեւություններն անում, հա? Եվ ես համոզվում կունեմ, որ այո, այդ այդ ֆակտորն է դեր կատարել, որ չէ կառավարումը պրոցեսների երկրում Դրանց մեծ ստեղծել է համաձայնություն, որ հիմա այո ճիշտ ժամանակն է ռազմական գործողությունների դիմելու, որովհետև պատերազմում հախտում են բացառապես ոչ թե հերոսություներով փոխճակատամարտերում, դիռքերում, այլ հախտում են համակարգային կառավարում, որը որ մենք տեսանք, որ տեղի ունեցավ եւ ցցուն օրինակ ասեմ, եւ երկրի վարչապետը ունենալով 20-30 տարի համակարգ էդ վայնկոմատ կոչացալների համակարգը որով կարող են մոբիլիզացիան իրականացնել դամիկոմ դրաձ եւ ֆեյսբուքում հայտարարում են 30-ական ջոկատներ <դդդդ> ստեղծելու, ընտրելու, հա ու գնալու, պատրաստելու դա ոչ միայն համակարգ հակա համակարգային այլ ծաղրում է մեր պետականությունը եւ մեր պետական համակարգն ու մեր այդ 20-30 տարվա պետությունը ունենալու այդ ամբողջ գործընթացն է դա ծաղր է ուղղակի որովհետեւ երկրի ղեկավարը կարող է իրեն նմանបាន ցույց տալ, երբ ու դա հետ արձունքերն է, որ պետական համակարգ ինքը այդ հայտարությունով ընդտա տեքստը գասնա, որ չկա այդ պետական համակարգը, այսինքն կզախողվել է այդ պետական համակարգը եւ հետեաբար նա գնում է այդ հայտարությունների եւ նման գործելա ոճի։ Դա նույնպես խոսում է process-ի զախողման մասին։ Այսինքն այսին ասենք բազում ցցու օրինակներ են եղել, ស្គծած ոչ թե նման հայտարությունից ស្គծած, ոչ թե բուն սպասարկում պատերազմի, այսինքն այնտեղ նյութական եւ այլ աջակցություն տրամադրում, մենք տեսնում ենք որ 180-ն են կազմավորականներն են դա իականացնում։ Ինչ պետությունը պետք է մոբիլիզացներ, ստեղծեր շտաբեր, կենտրոններ, որտեղ ռեսուրսներ, եթե պետք է հավաքagrեր, հավաքagrեր, եթե չէ, մենք նույնիսկ տեսնում ենք 40-ն օր մարտիկ գումարներ են հանգանակել հիննադรามին պատերազմը սպասարկելու համար, բայց բազմա այդ գումարներ չենել օգտագործվել ինչի չեն օգտագործել որտեղ մենք տեսնում ենք է, որ այդ գումարի 80-90% -ը փոխանցված պետական բյուջե, այսինքն մնացել էին այդ գումարները մարդիկ նույնիսկ են ունեն կարկի, վածներ համակարգը կարառում չկա որ փողը կա բայց չեն օգտագործում Երբ որ հա Մի գուցե դիտավորյալ չէին օգտագործում, որովհետեւ հասկանում էին, որ բյուջեի վիճակը լուրջ է։ Դիտավորի ոչ միայն կորոնավիրուս, նույնիսկ կորոնավիրուսից առաջ արդեն իսկ տնտեսության վիճակը լուրջ էր եւ բյուջեն հավաքագրումների մտքերի խնդիր ուներ։ Դե։ Մենք խոսում ենք հիմնադրամ փոխանցվող գումարների մասին, որ մարտի 150 եւ ավել միլիոն դոլար հանգանակել էին պատերազմը спаսարկելու համար։ Եվ այդ գումարները չօգտագործվեցին եւ փոխանցվեցին վերջերս գիտեք այնտեղ հարկի արժեք աճումը պետական բյուջեը։ Իմ հարցը հետեւյալն է՝ դու 40 օրում, դու 40 օրում, ինչի՞ չեք օգտարձել այդ, այդ գումարները պատերազմը սпасարկելու, երբ որ հստակ տարբեր պատերազմական դիճքերից գալիս երազմականներ, որ չունենք, չգիտեմ, ապշպանի չսկսած գլխարկներից, հագուստներից, ոչ էլ կրակող զենքերի վրա որ դրվումա չգիտեմ դրան ոնց են ասում հայերենում գրականաց։ Նույնիսկ այդ գործընթացները իդեպ օկնությունների որ իսկապես ասենք միջազգ բոլոր երկրներից, հա հայերը ինչ ասես սուղարկում էին որպես աջակցություն Դեղորայքիին ուղարկում եւ ես տեսնում եի որ եւ Արցախում, եւ Սյունիքում եւ նույնիսկ Մուրացյանի հոսպիտալը Դեղորայքի քնթիր ունեին տարական նվազագույն օրակառավարման ցախողումների մասին, որ դու չես կարող այդ պահին կարիքների գնահատումը հնդածս արականել, հա? Իսկ դա մենք ապրում ենք 21-րդ դարում, սուրհանդակներ ուղարկելով ճշտելով, չէ՞լի։ Կան համակարգեր էլեկտրոնային, որ դու այդ համակարգերով կարում ես շատ արագ տեղեկանալ, օրինակ, հիվանդանոցներում քանի վիրաвор կա։ Ինչ դեղորակա պետք, ինչ կարիքներ կա նույնը մարտա դաշտում եւ հետերաբար դու կազմակերպում ես այդ process-ը։ Ես ինքս տեսել եմ, որ այդ process-ները կամ շատ վատ են արվել, կամ ընդհանրապես չեն արվել։ Եվ սա այն կարառման ցախողումներն են, որի արդյունքում մի գուցե նույնիսկ եթե համարենք, որ այնքան ված վիճակեր որ մենք բարձվելու ենք, բայց երբ այսքան ված ես համոզվում ունեմ, որ չի լինելու։ Կլիներ էլի ված, բայց ոչ այսքան ված։ Հա՞ տեսեք ամեն դեպքում բանակ ունենք իր թերություններով հանդերց եւ Նիկոլ Փաշինյանը էնպես էլ ներկայացնում որ իրենից առաջ ոչինչ չի եղել ինչպես հա իր կառավարումը ոչինչ չի եղել բայց մենք ունենք բանակ կայացած իր թերություններով թեկուս հանդերց եւ ամեն դեպքում ինքը փորձում է ականջա հաճո ինչ որ հայտարարություններով ելակը հասավ ե, բանակ արթլանչը սնուն դեմատակ արում եւ այլն բայց արդյոք այդ սնուն դեր որո որոշիչը կամ ելակը ինչ պիտի աներ բանակին զինվորը կարող է նաև ինչ որ իրավիճակից ելնելով ոչ կուշտ փորովել կքնել բայց դա չէ կարևորը Հիմա տեսեք Պոպուլիզմը ի վերջո Պոպուլիզմը կամ հանցավոր ինքնավստահությունը իսի իշխանությունների հա դարձավ է ամեն ինչի պատճառ, որի հետևանքները կյանքեր հա արժեցան Իմ խնդիրը որպես տեսեք կարաման տեսանք ու ներքնում ենք նաև որ Եस ես ես իշխանությունային երկու տարի դեռ միշտ տարբեր process-ների մեջ քննադատել եմ, նա աւելել որ եթե դու եկել ես, տանձնել ես պատասխանատուն, դու շահունակաբար չես կարող մեղադրել նախորդ ինչ որ process-ների եւ ուժերի, որովհետեւ հիմա դու ես որոշողը։ Մենք տեսել ենք, որ մի տարի կառավարումից հետո մարտա կառավարության նիստում նստած, ասում ենք, պետական համակարգը դիմանում է, ես ես կանեմ, ենք կանեմ, բայց շահունակաբար տեսել ենք ոչ մարտքը փոխել ոչ համակարքային որովևէ փոփոխությունն արալ պրոցեսների մեջ եւ ասում եմ այդ պրոցեսներ շատ ալի վատացնել շարունակաբար։ Եվ այստեղ տեսեք, երբ որ մենք ունենք այս վիճակ, արդյունքում արդը գնացել է ፖպուլիստական ինչ-որ քայլերի, իհարկե բանակում սնունդը կարևոր է որ զինվորը սնվացնի, բայց իհարկե բոլորը կհամաձայնեն ելակով չի որ դա որոշվում է, հա, եկամ ինչ-որ չգիտեմ ալ մանր ատրիբուտներով չի որ որոշվում է ստեղը, ելի եմ ասում, համակարգի դերակատարումն է եւ երկու տարին բարձ ժամանակ էր, սկզբի մի քանի ամսում, երկու-երեք ամսում հասկանալ որ համակարգի հետ խնդիր կա, եթե դու ասում ես նախորդը վատ էր դրա համար եւ փոխել դա։ Եթե ու էլի շեշտադրումը կերկնում եմ, եթե դու չէր կարում դա տեսնել, չես ցկաղամ, դու իհարկե չունեիր վեր կանալ եւ հայտարություններ անել քո պաշտոնության նախարի այդ մասին։ Արցախը մերն է, նոր պատերազմ, նոր տարածքներ, երբ որ ակնհայտ դա 180-ն է, մտածել եմ, որ բանակ այնքան ուժեղ է, որ կարող է իրեն թույլ տալ նման հայտարություններ, որտեվի սկսبانը նման հայտարություններ, պատերազմական են, իսկ սկսبانը նման հայտարությունները հայտարություն պատերազմ կարելի է նույնիս ծայրահամատակար պատերազմ հայտարելու հավասար հայտարություններ են դրանք հիմա սա հանցավոր ինքնավստահություն է կանվանում ապա շնորություն է կանվանում թե դիտավորություն որպես փորձագետի եմ հարցնում եթե դուք օրինակ ասենք մի Խոշոր ընկերության օ մոդելով տեսնեիք, որ Կառավարիչը նման սխալներ է թույլ տվել, որի արդյունքում ռեալ մարտկային կյանքերը, mm -hmm. կյանքերի կորուսներ ու տարածքային տարածքային լրջագույն կորուսներ են ունեցել։ Դուք սրանի մեջ կտեսնեիք, ինչպես այս իշխանությունների մասին են ասում հանցավոր ինքնավստահություն, ապաշնորություն թե դիտավորություն։ Դե ես գեսը փորձեմ պրոֆեսիոնալ գտնվել եւ ապա շնորհության դիտարկել, քանի դեռ չի եղել քննություն, որովհետեւ սա քննություն է։ Անն, աննեղության կանխարգելում։ Դա է իր հերթին։ Քննություն է պահանջվում, որովհետեւ, տեսեք, ես հենց մի բան եմ ասում տարբեր արիթներով, երբ որ ապուշության գաղտնակետ կա հիմարության, երբ որ այդ աստիճանի հիմարությունը որոշ մարդկանց գլուխներում։ Նա կարա դավաճանը լինի, բայց ինքը չգիտակց્યો ինքը դավաճանն է, հա? Ես ցավակ տվա հիմա ինչ որ բան եմ ասում, որը տرامավանական չի, բայց հավատացնում նման դրվակներ կա, որ մարդիկ այնքան գիտակցուն են իրենց նվաղած է եւ թույլ, ա, որ իրենք կարան դավաճանը լինեն, բայց չգիտակցեն դավաճան են, հա? իրենց դատողություններով իրենց մտածողությամբ Եվ հետևաբար, որըտեւի մենք հաշկանանք այստեղ դիտավորություն կա թե չէ, ես ինքս օրինակ, երբ խոսում եմ անձնային կարառության մասին, շեշտադրում եմ, որ պարտադիր պետք է այս process-ի քննություն լինի, եւ ինչքան շուտ, այնքան լավ։ Պետք է հասկանալ, արդյոք որոնք են մեր սխալները, այդ քննությունը մեզ թույլ է տալուս բացահայտել մի քանի բան, որոնք են մեր սխալները, ու ովքեր են թերա թերա ու թերա կատարումներ կառառման առումով, որ մենք ունենա թերացումները այս process-ում։ Եվ երջերջո մենք կհասկանանք արդյոք կար է այդտեղ դիտավորություն թե չէ։ Եվ դա երկար երկար չի ասեմ, բայց process է, որ պարտադիր պետք է տեղի ունենա, պարտադիր։ Հա մենք չենք կարող, սա ուղղակի էսպես թողնել ու անցնի գնա, էլի։ Չենք կարող, որովհետև սրանից կախված է հաջորդի մենք ճիշտ քայլեր կանենք, թե չէ, հենց բանակի հետ կախված։ 12 տարբեր ելքեր են կանխատեսում ըստում ինքը որ միոր կարտտանան եւ կտեսնեն որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում չի այելելըս այդպեսի սցենարը դա ի՞նչն է այսքան այնպես որ կարելի է մարդկանց հետ վերել եթե փախստի այդ հարցեր կար ու մարտիք պետք է ճակատը սակաշվիլուն বেরեցին այդքան էլ հետ բերեցին մի օր նրանը կբերեն։ Իդե Հովանաս, եթե հիշում եք, կորոնավիրուսը, երբ որ արդեն աշխարհը խոսում էր կորոնավիրուսի մասին եւ ինչ mm -hmm. կանխարգելիչ միջոցներ են ձեռնարկում խոշոր երկրները, լուր զարգացած երկրները, Հայաստանում հիշում եք Նիկոլ Փաշինյանը պայքարում էր համանդրական դատանի դեմ ու Հրանտ Թովմասյանի դեմ օր մենքեր փասան իրենց նպատակին, իդեպ շատ հետաքրքիր էր որ նաև այդ ժամանակա հատվածում էր որ Ադրբեջանը բայրագթարներ էր ձերբերում եւ միջազգային այդ կարեւորագույն լրահոսին, ասես ասած, անտարբեր էին շատ շատերը, որովհետեւ իշխանությունները այո ոչով էին զբաղված, առավարման, ահա, եւս մեկ օրինակ՝ դարcial պատերազմ եւ ամենօր մահացող դեպքեր կորոնավիրուսի հետեւանքով։ Մենք որովհետև տեսեք, ճունենք այդ ինստիտուտները, որոնք կարողանում են նույն այդ դրսի ազդակները վերլուծել եւ հասկանալ եւ հետեւություն անել ու թելադրել պետական կառավարման սողակնային գործողությունների դիմելու։ Եվ ցավոք քախված է առ այսօր անհատներից, այսինքն ղեկավարներից շատ բան է քախված։ Եվ երբ որ ղեկավարը ոչ adekvat populist է, այսինքն ոչմեն իր կարողություններն են թույլ գնահատել ու և համապատասխան որոշումներ կայացնեն, վելով նաև իր շրջապատի իր հավաքածուի։ Մենք արդյունքում նաև ունենում ենք կարառման ցախողում նույնիսկ ակնառու դրվագներում, երբ նույնիսկ միջին կարողությունով մարդու համալ պարզ է թե ինչ գործողություններ պետք է հաջորդեն։ Այսինքն այստեղ դรามա, ես ասում եմ 2 տարի ցավոք տոտալ կառավարման տապալումը ամenchում ու եթե կարճ միշտ ասել եմ որ ճգնաժամային կառավարման ճգնաժամային կառավարման մեջ գտնվող այսինքն ճգնաժամու ապրող կառավարությունը չի կարող ճգնաժամային կառավարում իրականացնել ու ցավոք վերջին 2 տարում մենք մեր 20-30 տարվա մեջ լուրս ճգնաժամ, 2-3 ճգնաժամ միանգամից 1-2 տարվա մեջ եղավ ու հենց այս կառավարման օրոք որը essay-ներին հանգեցրած։ Բայց չէր հանգեցնի նման աղետների, եթե ճիշտ գործողություններ կատարվեին։ Պատերազմը չէր լինի, եթե բանկացությունները փակուղում չհայտնվերին, եթե նորմալ բանկացություններ լինեին, եթե Հայաստանում հասարակական այս մթնոլորտը նորմալ լիներ։ Հետապնդվում էին մեկ եկեղեցին, մեկ նախկինները, մեկ բանակը գեներալները հաղթող նախագահները։ Իմ համոզմամբ դրանք իրական օրակարգի չ եղելու համար է եղել մարտկայանց, որ որոշ անձերը թիրախավորում են, որովհետև տեսեք, հանրությանը չկա լի բաժանել ցավ սպիտակ, նախորտներ կա եւ այլն։ Եթե ինչ որ մեկը լինի նախորտի ներկայից պետության հանդեպ հանցագործություն է, ара, դրաမှာ կան համակարգեր։ Դրաမှာ կա քնչական, դատական, իրավական համակարգ, որով պետք բաղ, կապշունի, է զբաղվի կա. եւ կապչունի դա նախորդ են ներկա։ Իսկ ավտոմատ վերցնել եւ անցալը պիտակավորել որպես հանցագործ եւ ներկան լավը, հա։ Դա գալի նույնիսկ համարել ճշնամտություն կամ հարցան հանդեր, որտեղ հարցան զանգված ներկան նրանք ներ վերլուծելու ունակ չեն եւ քանի որ գիտեն օրինակ նա նախկինում նախ կոռուպցիա կար էս կանենք կար եւ որ ներկա ռեկոյացիոնը շահառունակաբար ոնց որ նախկինում նախ արդեն ռեկովարի դերում պիտակարում է այդ այսպես ասած նախորդ դեզրույթը որպես հանցագործներ եւ հակապետական խմբեր ու տարեր հենց այդ պրոցեսը ամենը հակապետական քայլն է որովհետեւ իրականում եթե Մենք ասում ենք, որ նույնիսկ եղել են մարտի գործชาերն իշխանությունը, չգիտեմ, ցեփական շահերին հետավնել, ապա դա չի եղել, այսպես ասեմ, էլի համատարած։ Օրինակ, եթե քննադատում ենք հանրապետական կուսակցությունը, ասենք, ընդ էլ եղել են նաև բարոյական մարտի, դեմք չի, որ բոլորը ինչ-որ բաներ են արել, որ չգիտեմ, են տեսածները օրինակ կontrakտ կազմարություն եւ այլ եւ այլն, հա, այլ, որ Էսպես լինի ամբողջ այժմօրդին պետք է մեղադրել օրինակ ապացուց ծախված լինելու զահվաս լինել մեջ լինել, եթե, և, եթե, եւ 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 բոլորին էլ պետք է ասել նախորդ եւ բոլորին էլ պետք է ասել դուք vat-ն եք, էս էկեն։ Ես դրա մասին եմ ասում, էլի։ Հիմա եթե չգնանք փորփրենք, սկսենք բանը։ Եթե ինչ-որ մեկը օրենքի առաջ անցանկի կատարել եւ գարել է գործողություններ, որ վնասներ է տվել, ապա դրանով զբաղող կառույցներ կան եւ այդ կառույցներին պետք է ոչտել իրավասությամբ, հա չմիջամտել նրանց գործունեության, թողենք զբաղվեն։ Եթե գտնում են որ այդ կառույցները պատրաստ չեն դրան, օրինակ դատական համակարգ, ապա մենք տեսել ենք նաեւ իմ գնահատմամբ պատվիրակված կարելի է նույնիսկ հետապնդումներ ասել դատական processներ եւ այլն, հա Այսօր էլ, հա, շառնակապար մենք դա տեսել ենք։ Այսինքն նույն այդ زخողված համակարգերից մարդը օգտվել է փոխանակ դրանք կառկավորելու եւ մեղադրում է նախորտ ասածին։ Ինչ համար նախորտը, tesek, ոչ թե անձնային ժամանակով է տարանջատվում, այլ ես ինքս երբ դեմ եմ ըղել 18 թվականից առաջի շառնակականությունը մի այն դրամալ, որ այն հարաբերվելու եղանակները պետական համակարգում եւ ընդհանրապես պետության մեջ որ կան ինձ դուր չի եկել եւ ես մերժել եմ ոչ թե անձը ես մերժել եմ այդ վատ կառավարումը ապաշնոր կառավարումը կորոպցիոն համակարգերը հա օլիգարխիկ համակարգերը ես ինքս որպես գիտակից քաղաքացի դա եմ մերժել Եվ այն անձը, որը եկել էր կարառելու, նա խոսքեր տվել հանությանը, որ ինքը ազատվելու է այդ համակարգից, բայց ոչ թե վերցնի եւ դրան օգտագործի իշխարի ፖպուլիզմի, իշխանակցության արհեստական բարձացման, հա, եւ դրա արդյունքում մենք տեսանք տոտալ կարառման տապալում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ամཐնա օրեր առաջ հանդիպել է աշխատակազմի ղեկավարի հորդորով դատարանների նախագահների հետ եւ փորձել է ուղղորդել։ Որը չի կարելի որը չկան, հա, ընդ որում որոշները փarkastos որոշ դատավորներ ընդհանրապես մերժել են նայev այն բանից հետո որ տվյալների շրջափակումը արդենիս աղաղակող հասել այո այդ գործողությունը կամ դատավորների հասցեին այդ վնգստացող եւ այլն հայտարությունները անելը անպատասխանատու Նիկոլ Փաշինյանի կողմից հրահանգներ իջեցնելը, քաղաքական որոշումներ կայացնելը, սրան դատել, սրան ես անել եւ այլն։ Դատավորները շատերը հրաժարվել են արհասարակ, հա, գնալ։ Իհարկե մեծ մասն էլ գնացել է։ Հիմա ուղորթում է թե չէ։ Զահմանադրական դատանի նկատմամբ այն ինչ տեղի ունեցավ։ Կոռուպցիա վերածրել է Հովանես։ Հիմա խոսում ենք ամբողջ բանը, գնումները, եթե տեսնում եք, մեկանձով գնուններ են մենք տեսնում ենք ասենք олиգարխներ հիմա Նիկոլ Փաշինյանի իշխանությանը մերց գտնվող олиգարխներ որոնք եւ մատակարարումների այն մասնակցում պետական եւ գնումների մեկանձով գնումներ են անում եւ այլն հիմա մենք խոսում ենք ղախինների կոռուպցիայից հիմա տեսեք ինչ չեկա դեր դրանamar ասում եմ ղախինը ոչ թե անձն այլ ղախինը այդ բարքերն են որի գրողը հիմա դարել է այս կառավարությունն նաև իր անգործությամբ նույնիսկ այսպես ասեմ, եթե դիտարություն չկա իրենց կողմից չի կարառում դա, բայց իրենց անգործության եւ ապա շնորհության արդյունքում է դա տեղի ունենում եւ հետեւաբար իրենց մեղավորությունն է, հա, որտեղ անգործությունը չի ազատում պատասխանատվությունից, հակառակ ավելացնում է պատասխանատվությունը։ Եվ эс է այնակ դատական համակարգերի մասով, երբ մարդը հայտարություններ հրանում, երբ մարդը, տեսեք, ասում է նույն վնգստացող արտահայտություններ է անում, որ իրապես արժե զերկում է պետական համակարգերի իմ ինստիտուտների դերը, ելեմ ասում։ Եթե կային դատաորների մեջ կոռումպացված անձինք, եւ դուք փաստերի եք դիապետում, այլապես հերուանք եք տարածում, եթե ասում եք այդպես, Ապա ինչի է, է չեն եղել քննություններ, ապա ինչի՞ այս դատաորները պատասխանության չեն ենթարկվել։ Դուք ո՞նց կարող ես վերցնել մի ամբողջ համակարգ իշխանության երրորդ կարևոր, շատ կարևոր ճունա ու հայտարեց վնգստացող դատաոր, չգիտեմ, այսինքն սրանք iezruty են, որոնք ելեմ ասում, հակապետական է, սա համակարք, են, սա արատավորում է համակարգը եւ այն, ելի, թերությունով ջարանգած համակարգը այլ ավելի վատն է դառնում։ Փոխանակ Ինչի՞ս կսկսեց ասեցի փոխանակ այդ խնդիրներով համակարգը կոռուպցիա կա, այսքան կար հասկացանք։ Վերցրել ես, եկել ես, տանձնել ես պատասխանություն։ Պետք է գիտակցես, որտեղ լուրջ բաներ կանելու։ կա Հա, եւ հետեւաբար պետքա դա փոխել, ոչ թե թողել այդ կոռուպցիոն համակարգը մնա ինչ որ ըույնը օկտագործել, քո պոպուլիստական յուր շահելու համար եւ հետո էլ շառնակեր մեղադրել նախորդներին։ Այսինքն Ձեր կարծիքով նախկիններն եւ ներկաները այդ բաժանումը հատուկ եւ շարքման նպատակով է, հա՞, գործացու Նիկոլ Փաշինյանը։ Ի՞նչ լինում է ասում եք նախկինները։ Ես համոզված եմ, որ դա մարդկանց օրակարքերի չեղելու համար է։ Իրական օրակարք։ Իրական օրակարքից, իրական օրակարքերը մեր պետության առաշ ծառացած մարդահրավերներն են։ Եվ ելեմ ասում եմ, եթե նախկիներում կային հանցագործներ, ապա ինչի այդ հանցագործների մասին դատարանների որոշումներով մենք ճանենք արդյունքներ։ Ինչի, որովհետև հանցագործությունը նաև ինչ որ մեկին մեղադրել հանցագործության մեջ, հա, եւ հետո դրանից հետո գալ լինել այդ համակարգի ղեկավար եւ ոչ միքալ չձեռնարկել այդ կողնախինու մեղադրանքները, հա, ինչ որ կյանքի կոչելու համար։ Այսինքն, ստացվում է որ այդ մեղադրանքները ոթի մեջ մեղադրանքներ էին, փաստեր չկային։ Հա։ Այլապես գործողություններ ինչի՞ չեն լինում։ Ստացվում է կամ դու դարլես այդ համակարգի մաս, կամ դու անկեղծ չես եղել նախկինում, կամ էլ զրպարտել ես, չի եղել նման բան։ Այլ տարբերակներ չկա։ Ինչու եք հիմա կարծում նորից վերադառնալով այդ հարցին՝ པարտված ու ցախողած ռեկավարը կարող է Հայաստանը իս ամբողջ մարտահրավերներով, խնդիրներով <դժ> <ներով, դժ> հանդերձ այս կետից շարունակել, որպես բանակցող ներկայանալ, որ որով է զևով։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Պարս, ո, օրինակ Ալիևը հիմա իր հետ կարող են նստել, նայում ենք արդեն երբևէ չի եղել, ճիշտն ասած, որ Հայաստանի եւ Արցախի որևէ եկավարի մասին Ադրբեջանը համաձակտու ծաղրով խոսել կամ սքեչեր, հումորային սքեչեր անել հաղորդումներ անել։ Մենք հիմա տեսնում ենք ուղղակի կապչունի, ինչպես ենք վերաբերվում Նիկոլ Փաշինյանին տվյալ դեպքում, մենք վիրավորվում ենք որպես քաղաքացի։ Հիմա նա կարող է հանդես գալ ու ներկայացնել հայաստանի քաղաքացի։ Ոչ, ելի ամփոփ ընդհանուր, որ ասեմ, ամփոփ ասելով, այսինքն ընդհանուր պատկերը, դա այն ծիրույթում, որտեղ առաջացել են խնդիրներ, այդ նույն ծիրույթում այդ խնդիրները չեն կարող լուծվել նույն այն կառավարման ցախողումները, որը ասում ենք առաջացել է իր կառավարման ներքո ի՞նչ ստեղծած միջավայրի դիտույթում։ Ի՞նչ կարող այդ նույն միջավայրը, այդ նույն անձինք լուծեն խնդիրներ, որոնք պետք է գան լուծելու հենց առաջացած խնդիրները։ Հետո հաջորդիվ ինչ որ ավելի զարգացման տանող գործողությունն է, դա բացառում է անհնար է։ Եթե մենք նույնիսկ ցանկություն հայտնենք, օրինակ, ենթադրենք դիցուկ Նիկոլ Փաշինյանը համաձայնվի Ինչ որ թելա դրանքով বেরել Խելամիիդ Կառավարումը ընտրենք տեխնոկրատական, ապա ինքը իր տեսակով Կային որ որոշում կայացնողներ է, Կային որ ինքը հետ էլի եմ ասում, կարարման, զախողման սկզբնախբյուրն է եղել իր որոշումներով։ Аպա չի ստացվելու դա, որովհետև իր կերպը արդեն շատ པարզ асоցացվում է զախողման հետ։ Շատ պարզ, հա՞։ Եվ մենք տեսնում ենք նա դա՝ նաև մեր Այդ news հակառակորդ կասենք թե Շնամի դա է քան չէ պետության ղեկավարի վերաբերմունքից։ Եթե այդ մարդուն արդեն ծաղրի են ընתարքում, եթե բայց իրականում ես դրանից վատ եմ զգում, որովհետեւ ինձ Նիկոլ Փաշինյան անձիչքան չհետարքրին, նա ասոցացվում է մեր պետության հետ, մեր պետության ղեկավարի պաշտոնե զբաղտում եւ այդ ծաղրը մեզ բոլորիս է վերաբերվում։ Եվ դա հեճ ուրախանալի բան չէ, այլ տխրելու հարց է եւ ըստ ասում այն խնդիրը որ առաջացել է իր կարアマներ քո չեն կարող այդ խնդիրները լուծել ելի իր կարアマնը դա սա բանաձև է դասական որ ամբողջ աշխարհում կարアマն չգիտեմ սկսած փոքր մասնագետից մինչև թոփ մասնագետներ գիտեն որ եթե դու ուզում ես խնդիրը լուծես դու ինք քայլերով նույն մարդկանցով չես կարող դանել խնդիրը առաջացել է այդ դիտույթում եւ հետեւաբար պետք է դու փոխես այդ մեխաերը որպես այդ խնդրին գոնե հնարավոր այլ լուծումների տարբերակներ լինի վերեն։ Այս կառավարությունը ձեր կարծիքով համեմատելի է նախկին կառավարության հետ թե կարծիքներ կան որ շատ ավելի վածն է քան երբեւե մենք Կառավարման վորակներով։ Հա։ Ա կարելի ասել շատ ավելի վածն է, եթե չխորանանք դետալների մեջ, sense կարճ պատասխան ավելի վածն է, ես դրանով իմ ասում ված կարառը մը կար, ինքը Նիկոլ Փաշինյանը ավելի վածածավ նայ, մենք նայev անձերով պայմանավորված կարող ենք ասել։ Այո, նայev անձերով պայմանավորված։ Տեսեք, հիմա հատկապես էս, տեսեք, երբ որ հրաժարականն են պահանջում Նիկոլ Փաշինյանի անհապաղ հրաժարական ու հասկայական դժգոհություն կա եւ կարծում եմ դեր հասարակությունը եւ զոհերի տանինքները եւ վիրավորների տանինքները դեր ցավը չեն կարողացել ཐոթափել մի կողմից էլ կորոնավիրուսը այս ամենի չի մեջ, այսպես արած դեր չեն հասկանում ինչ վտանգավոր իրավիճակում է հայտնվել Հայաստանը mm -hmm. եւ Արցախը նույնիսկ այդքանով հանդերձ ինչ մարտահրավերների արchet մենք տեսնում ենք իշխանությունը նոր բան է առաջ քաշում այնինչ որ 2.5 տարի շարունակ նա քարոզում էր որ եսպես ասած շատերի համար ականջահաճո էր հնչում որ ապոռինի գույքը պետք է բռնագանձել եսպես mm -hmm. ասած ինտերերից խել նոր տերերին տալ կամ գիտեմ ըը չգիտեմ ինչ ինչ անել, հա, մի մասը սկսել են ասել պետքա գնալ, վերցնել այսինչի օրինակ, դղյակը, դա դարձնել, չգիտեմ մանկապարտե, այս կամ չգիտեմ հիվանդանոց, բայց որպես նաև մարդ, ով արընչվում եք միջազգային կազմակերպությունների հետ, ինչ որ դրվագներով միջազգային իրավունքի հետ, հա, այս գործընթացը ի վերջո ցունեն սեփականության հետ մարդու սեփականությունը դա ամենակարևոր իրավունքի տեսանկյունից ամենակարևոր հիմնասյուներից մեկն է չէ հիմա նման գործընթացը դատախազությունը արդեն ի խոր գործընթացներ է ուզում սկսի իշխանությունները ակտիվացնում են Ես իրավիճակում 1-ը սկսել ապորինի գույքի բռնագանցման process-ներ, բնականաբար դրանք քաղաքական ուղղորդում են ունենալու, հա, օրինակ, այսինչ քաղաքական գո, գործչից խղել, այնինչ олиգարխից, այնինչ падգամմավորից, падկյաստում եք ինչեր։ Սա ինչով է պայմանավորված։ Իշխարությունը փորձում է այս կերպ իշխանություն ողել, հա, փրփուրներից կախվելով դարձյալ մանիպուլացնելով։ Սա եւս մի հատ էլ քաոս չի بيرել սա։ Տեսեք, սա ի սկզբանե այն մեծ օրակարքի մաս էր, որ այս իշխանությունը ստանձնել էին պարտավորությունը իրականացնելու, բայց քանի որ այդ մեծ օրակարքի որ կարևոր մասերը ցախողել են, նույն օրինակ դատական համակարգի ակրումը զտում է։ Ապա նրանք ես համոզվում ունեմ, որ սալ են ցախողել, որտեվ սա կախված է այդ մյուս process-ներից։ Այսինքն, եթե դատական համակարգը, հա, դու ճիշտ ես ասում, այսինքն, օրինակ, համակարգին կան շատ ցուցումներ տալ, ինքը անկախ է լավն է, ապանա կայացնելու լավ որոշումներ։ Երբ դատական համակարգը կառավարվող է ուղղորթված է եւ կորումբացված, ցանկացած գործողություն ինքը արդեն կասկածի տակ է, որովհետեւ նման որոշումները ամեն դեպքում սեփականությունից ծրկման ունի ծրկում, կասենք թե սեփականություն, դա պետք է դատական որոշումներով իրականացվի։ Իմ հասկացքով, դա էլ դรามաբանությունը որն է։ Այդ ամբողջը կարող է երկար ձգվել, հասնել մինչև ընդհূপ մարդու իրավունքների եվրոպական դատարան, տարիներ շարունակ, հարցը չլուծվի, հա, այդ ընթացքում ինչ չեր կլինի, բայց արդյունքում մենքստեղ էլի անել ենք, հա, ստացվում է պոպուլիզմի հանուն, պոպուլիզմի հանուն, չգիտեմ, իշխանության այդ աթոռի պահպանության մենք երկիրը նորից մի հատ փորձության ենք ընթարկում, չէ՞, ցնցում ենք վերում։ Հիմա բնականաբար, քանի դեռ Գագ Ծառուկյանը եւ Բարգավաճայաստանը հեղափոխության օրերին աջակցում էր, հիմա ջրով էր, թե կոչերով էր, թե Մարտախանակով էր, հա, հանրահապակներին վերելով, Նիկոլ Փաշինյանի համար քննից չկար։ Գագ Ծառուկյանը շատ լավն էր։ Հիմա երբ որ Գագ Ծառուկյանը аль դիրք որոշում ունի միացել է այն անդիմադիր քաղաքական ուժերին եւ հ, իր անհապաղ հրաժարականն է պահանջում հիմա դարձել է գագիկ ցարուկյանը մարդ ու միц պետք է խլել ունեցված կա ապորինի գույքը հիմա տեսեք գագիկ ցարուկյանի դեպքում դամի քիչ բարթալին ունեն ու ոչ թե իր անձով պայմանավորված այլ դրա ամբողջ դրամաբանությունը ապորինի գույքի հետեւյալն է եթե պետական պահ հիմնական դավերաբերվում է ոչ թե հիմնական այլ գալի ասել բացառապես Վերաբերում է պետական պաշտոններ նախկինում զբաղացած անձանց։ Օրինակ, եթե ինչ-որ ձև ապացուցվում է, որ Մարտը տարիներ շառունակ 10-ից 20 տարի զբաղացել է պետական պաշտոն, որը իրեն արխերել է իրականացնել տնտեսական որևէ շահույթ հետապնդող գործունեություն, եւ այդ մարտու աշխատավարձը, ենթադրենք, եղել է ամսական 500.000 դրամից ոչ ավել գումար, հա՞։ Եվ այդ Պարսպրիմիտիվ հաշվարկի արդյունքում ապացուցվում է որ Մարթը ունի գույք, որը արժի 50 միլիոն ամնադոլար, ապա բայց գործընթացը շխտայի, որը իրավական ձևակերպումներով ստեղծվում է։ Ապա եվրոպական ընդունված ընդհանրակարգերով հայ այդ լավ կարգառման, ապա այդ գույքը ենթակա է պետականացման, որովհետև այդ պաշտոնյան չարաշահել է վստահաբար, որովհետև իրանք չուներ, նույնիսկ եթե եկամուտ է ունեցել ինչ-որ բիզնեսից, նա իրանք չուներ դա ունենալ, հա? Բայց կա մեկ այլ տարբերակ, եթե օրենքը ունեմ, ասում է, որ անձը կարող է հանձնել հավատարմագրային կառավարման, հա, եւ ունենալ եկամուտ։ Այսինքն մարդը կարող է ի՞նչև պաշտոնի գալը, ունեցել է ինչ-որ բիզնես, դովել է հավատարմագրային կառավարման, ունեց հավատարմագ ունեց ունեցել է եկամուտներ եւ ունի մեծ, հա? ասենք ինչ-որ ունեցված գույք, ապա այդտեղ բարթանում է ո՞նց ենք մենք որոշելու որ այդ գույքը ապորինի է որովհետև ապորինությունը եկամուտների ապորինի հոսքերով է պայմանավորված հա հիմա օրինակ շատ են խոսում եթե օրինակ берենք նախքին պաշտոնական նախարարի չէ՞ այս պատերազմի օրերին ասում են տարեկ իրաթունը ծախեք զերան օայինը մաստի խոսքը որովհետև ինք հանդատ պաշտոնյա եղել բայց նայեք ինչ տամը չի ապրում Այդ իմ նշածներից բացի էլ մի հարց ալ կասենք, պետությունը պետականացրեց այդ գույքը, ի՞նչ անել, դա ո՞վ առնելու է տունը։ ասենք այդ տան չափերը մենք նայում ենք, ի՞նչ են առնել պետությամբ։ Ինքը եթե այս կառավարման օրոք այս կարքի հաստատ բեր կդառնա, բայց եթե, եթե լավ կառավարում կա եւ այո, պետությունը ապացուցում է որ պաշտոնյան չարաշահելով իր պաշտոնական դիրքերը, հա՞ ապօրինի ղործակերել եւ alın եւ դրա համար այդ գույքը ապօրինի եւ պետականացումը դա կարող է լավ նպատակի ծառայել բայց ես ասում եմ process-ները երբոր զախողվել են դատական համակարգի այդ մակրոմ զդում ասածը չիրականացվել չի պետական համակարգի կառավարումը շատ վածն է ես կասկածներ ունեմ որ այդեղ կարող է արթալ ու ճիշտ process լինել եւ ելի կասկածներ ունեմ որ դա քաղաքական նպատակներով իրախավորված է լինելու Փորձություն էլ երկրում ժշտնամանքը մեծանալու է ոչինչ չտվող գործընթաց։ Էդպես լինի Նիկոլ Փաշինյանն էլ պետք է հartsնեն լրագրող է սեղել, այսինքն ինչպես էս ձեռք բերել կամ հեղափոխությունը այդ ինչ միջոցներով է ի վերջո ɑրել, մենք հո հասկանում ենք հսկայական միջոցներ էին ծախսվել այդ հեղափոխության თავշյա process-ների օրերին չէ՞ բազմաթիվ հարցեր կան բայց այս այս ամեն ինչը անել հանուն ինչի դրա համար տեսեք այն ամենակարևոր բաները նույն անվտանգության ապեր պետության հա մեր քաղաքացիների բարեկեցությունը դա անվտանգությունը դրա կարևոր տարերից մեկն է եւ մեր տարածքի պաշտպանություն եւ դա այս կարգի մեծ ծավալի տապալվել է եւ հիմա այդ ռիսկերը վերածված չեն եւ ելի ասում ենք չգիտենք թե որոնք այն բում պատճառ, այսինքն գիտենք որ կառավարում ցախողումն էր, բայց դրթա պատճառները որ այդ կառավարման ցախողումը եղել է։ Քանի որ մենք քննություն չի եղել եւ դրանք չգիտենք, անցնել ինչ որ մի ਐմպিসি գործողությունների, որ ելի հանրային, գիտե՞ք ոնց հանրային անկալումներում միանշանակ չի կարող ընթովել, հա։ Դա ելի ռիսկեր է բառնակում։ Ինի հարցել տամ որպես կառավարման մասնագետի, սուտը կառավարման մեջ։ Ահա։ Ինչի կարող է հանգեցնել։ Դե ասում եմ, եթե մի բան այնքան շատ է սուտը կրկնում, դու ինքդ սկսում ես հավատալ եւ դա ճշմարտություն է դառնում, բայց դրանից իրականությունը չի փոխվում։ Դրանից իրականությունը չի փոխվում, բայց ավելի վածն է դառնում։ Ավելի վածն է դառնում, իհարկե։ Դա հիմնականը իրականում ասվում է կոնկրետ շահեր հետապնդելու, գործընթացներ մանիպուլացնելու եւ կոնկրետ այլ նպատակներով։ Եթե սուտն է դառնում գործոն, էլի։ Հիմա մեջ մոտ սուտը գործոն է, 2.5 տարի չնա գործոն։ Դեմենք արդյունքներով արդեն տեսնում ենք, որ դա կասկածի տեղ է քել չի, որ ստով, եթե սենց ասում էլի, եթե դիտավորությունն է չկա, բայց այդ սուտ սաթի չափաբաժինը անկաներ, որ կարաման ցախողման, տապալման ցախողման չհանգեցրեց process-ների։ Ու այլի վառ օրինակա անընդհատ մեղադրանքներ եւ ոչ մի քալ։ Եթե դու մարդկանց որպես, եթե ընդիմադիր ես, դու մեղադրում ինչ-որ մեկին չարաշահման, կոռուպցիա եւ այլնի մեջ։ Ապա դա կարելի է քաղաքական հայտարություն դիտարկել, բայց երբ դու հայտնում ես բարձրագույն աշխատոնում երկրի ղեկավարման եւ դու շարունակում ես նույն տեմպով, ապա դու դեգրադացնում ես պետական համակարգի ցանկացած ինստիտուտի առանց հետը խալխրված գործունեություն։ Եթե թիրախավորում ես խմբեր, թիրախավորում ես, չգիտեմ, ինչպես է, մինչեւ էստ, մինչեւ 18 տիվը սենս էր, հաջորդիվ սենս է, հա, որտեղ այնտեղ հոմյան ցախողումներ չէին, ցախողումներ կային, բայց ձերբերումներ կային, չէ՞։ Այսինքն այդ ամեն ինչը վերցնել ու փչացնել, հա, այսին այս սուտը, այսինքն գայս էt ամեն ինչը հենց լրոզում փչաստում, այդ նույն նախորդում ներքան սուտն է, հա, այդ ստի բաներից է, սև ու սպիտակը հենց այդ ստի գործիքներից է, գեղձիկի, որը պիտակավորում են։ Որովհետև ճիշտը դեղ էլի եմ ասում, եթե ինչ-որ մեկը մեղք ուներ, մեղքեր գործել, ապա պետք է համակարքային զեո դրան մոտենալ եւ պատասխանատվության ընթարկել, որպես թե շահառակաբար քիրախավորել բաժանել մասնակալ այո Թվում է ավելի քան 17 քաղաքական ուժեր առանձին հասարակական գործունեություններ, սփյուռքի կառույցներ, արդեն որքան ժամանակ է հայտարարում են եւ ոգեակցիաներ են անում հանրահավաքում, ներկայացնում են իրենց պահանջը, բոլորը ըտնում են, որ անհապաղ պետք է Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա նախ այս մասին արդեն խոսեցինք դրա կարևորության մասին, դրա անհրաժեշտության մասին հետագայի համար, հա, երկրի պետության շահերի, քաղաքացու շահերի տեսանկյունից, եւ արդեն այսօր 16-17 քաղական ուժերը միասնական տեխնացու ներկայացրեցին հանրային խորհրդի նախկին նախագահ, Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, նախկին պաշտպանության նախարար Վազգեն Մանուկյանի տեխնացուն։ Նախ ուզում եմ խոսենք այս գործընթացների մասին, որքանով է այս գործընթացը ինչպես եք մեկնաբանում, ինչ կարծիք ունեք այս առաջադրված տեխնազույի զարգ հնարավոր զարգացումների մասին։ Նախ նայեմ ի դեպ որ այսօր լուսավոր Հայաստան կուսակցության падգامہոր Գևոր Գորգիսյանը Facebook-յան իր էջում տեղեկություն է հրապարակել, որ դաշնակցության ներկայացիչ Իշխան Սաղաթելյանի հետ երեկ ուշ երեկան հանդիպել են եւ ասել են, որ մի հարցում իրենք Համակարծիք են այդ ուժերի հետ, դայն հարցնեավոր Նիկոլ Փաշնյանը պետք է հրաժարական տա եւ Գևոր Գոգիսյանը գրել է, որ չի կարող լինել իրավիճակ, որտեղ Լուսավոր Հայաստան կուսակցությունը կկատարի այլ քաղաքական միավորների ընդունած որոշումները, ըստ այդմ Լուսավոր Հայաստան կուսակցության վարչապետի ցեղացուն Էդմոն Մարուկյանն է։ Այս պահին եղած որոշման համանձայն վարչապետի պաշտոնը թափուր մնալու դեպքում խմբակցությունն առաջադրելու Էդմոն Մարուկյանին այս մարտին արդեն նույնիսկ 168 ներգրել որ եւ Արմեն Սարգսյաններ նախագահը փորձում է, ասես ասած, առաջքաշել Էդմոն Մարուկյանի տեխնատությունը եւ Էդմոն Մարուկյանը ինքն էր որոժ ժամանակները առաջ ասել էր, որ, որ հաջորդ իշխանությունները իրենք են լինելու եւ Նիկոլ Փաշինյանի համար գուցե ինչ որի մասներով Էդմոն Մարուկյանը հարմար տեխնատոյա այն իմաստով, որ հետապնդումներ չեն լինի ու շատ հարցերում Էդմոն Մարուկյանը աճացել է ի վերջո անձամբ նույնիսկ ասես ասած, նույն Արցախի հարցում ասել է Նիկոլ Փաշինյանի փաստարկները համոզի չեն կամ եւ առնա հիմա այս երկու զարգացումներին խնդրում եմ առդադրնանք սրան հա դեզեք կարամն տեսանկյունից եպնում ենք պետական հիմա մենք հանգել ենք այն վիճակին նաեւ այդ ստերի արդյունքումի փանրությանը պարակտվել է սա էվ սպիտակ չի գեմ որակորումներ ներկանցալ կուսակցականության հանդեպը ստաությունը շատ օկրե։ Եվ հետևաբար հիմա process-ը, որ պահանջում է անցում այն կառավարում, եւ այդ անցումային կարառի մեջ ապակուրսակցականացում։ Այսինքն բացարձակապես տեխնոկրատական կառավարում, բացարձակապես օրակարքային կառավարում եւ իշխանության ձեռման հաջորդ ընտրությունեն չմասնակցելու երաշխիքով ապահովում նոր ընտրություններ, հա՞ որովհետեւ մենք հիմա ունենք վիճակներ, որ ինչքան էլ որ այդ մարթիկ փորձեն գուսակցականը նկատունեմ, վերախմբավորվել, նոր տեխնատուրներ առաջ բերել, նոր պրոցեսներ սկսել, իմ համոզմամբ դա չէ իրական լուծումը, որովհետեւ մենք, ասեք, տեխնատուի առուն արդեն գիտենք, չա։ Բայց մենք այսօր պետք է խոսենք օրակարգի մասին։ Ո՞րն է օրակարգը։ Նիկոլ Փաշինյանը Միացյալ Հանրհավաքում հիմնական խոսեն։ Դե տեսնենք, բայց միչև թե քննածում պետք էր լինել օրակարգը։ Որովհետև օրակարգից հետո օրակարգը ինչ որ իմաստով հայտարարել են, հիմա ես կընտրեմ նաև հերոստադիտողի համար։ Օրակարգից է գախված, թե որ տեխնացուն է ճիշտ, և ես ելի համոզմունք ունեմ, որ դա չպետք է լինի քուսակցական տեխնացու և պետք են լինել նեյտրալ զուտ կառավարումով զբաղվող առանց իշխանության նկարտումների, այսպես ասած, նկատունեմ արտարի տնտեսությանը չգնացող մարդկանց ուժերի կոմից։ Ինչու? Որովհետեւ եթե ունենք ընտրությունների արցունքում ձեռված լեգիտիմ իշխանություն, իհարկե դրանք այն չեն, որ պետքa լինեին, այսինքն կարելի ասել ազատ են, բայց արդար չեն, նույնիսկ այդպես կարելի ասել որը որ չարաշահելով իր իշխանությունը հա նկատում եմ ի խոսքի անիան 18 ինտրիությունների մասնի իպես ազատեին բայց արثار չէին այո Եվ եթե խոսում ենք միակ լեգիտիմ միավորի մասին Նիկոլ Փաշինյան, ես չեմ ասի ինստիտուտը, իմքայլը չեմ ասի, որտեվ իրականում այդ իմքայլին զայն են տվել Նիկոլ Փաշինյանի համար։ Դե հա ով է ճանաչում Լենա Նազարյանը կամ կամալի Սիմոյանին, ինչու պետք է իրքան զայն տային կամ Արարատ Երբ որ այդ անձը կորցրել է իր լեգիտիմությունը, հիմա մենք, երբ որ քաղաքական կուսակցական процеսների արդյունքում փորձենք չակերտավոր ասեմ տիրանալ կառավարման ղեկին, հա, իշխանությանը, ապա դա իր մեջ իշխանության ուզուրպացիայի տարեր է պարունակելու։ Եվ դրա համար ես շարունակում եմ ընդել, որ անցումային կառավարումը պարտադիր է, որը որ բացառապես օրակարքով մեկ մաքսիմում 1.5 տարի է անցումային շրջանում կոնկրետ ես պայն սխալ կառավարման հետևանքով առաջացած խնդիրներն է փորձում շտկել, հա միշտ ասած, վերել գոնե 18-ի ապրիլի վիճակին, հա? Այո, այո, դաշտը մաքսում է, դաշտը մաքսում է, այն լուրջ պատասխանատվության բեռը վերցնելով իր վրա, ապա քուսակցական լինելով, որը պեսի չնկա, չդիտարկի, որ դա, տեսեք, այս քուսակցությունն էր ու քանի որ օրինակ Նիկոլ Փաշինյանի ղեկավարման բույժ եկել էր ու հանրապետականները ընդառենք նեղում էր, այ հիմա հանրապետականները եկան, այս process-ը օրինակ Իմ ասած ընդհանրեն քննություն լինի ու բարձր որ մեղավորներ կան, ասեն այ այդտեղ դիտավորություն կար, ուտեղ հանային անվստահություն է լին. Իսկ լինի։ Իսկ երբ որ լինի այդ ուժը նեյտրալ եւ այդ process-ները անող, այդ կասկածները հնարավորինս մինիմալի են հայաստանյուսկի այդ կասկածներն ինչու են կարող, որովհետեւ հանրության մեջ առանց այդ էլ անվստահության մեծ բաժին կա։ Ամբողջ պետական համակարգյան դեպքում է պիտի կերտի կերտի արդյունքում պիտի կարողանեն համակարգերը չնիդեն վնգստացող ծախված է sense sense սպիտակ այսինքն մենք հիմա ունենք մի sense քարուքանդ վիճակ, որ բացառապես խնդիրներ լուծող կառավարում իրականացնող մարտիկ են պետք։ Կարող ուժեր։ Այո, եւ ես ինքս անկախ նրանից ինչ կուսակցություն է, ինչ ու որpսի այդ մարտիկ նաեւ կկարողանա ներգրավել այն փոկրատիվ կարող ուժերը, որը այս ձեր նշած կուսակցություններում կա։ Եվ վերջում կարճ հիմա հրատապ ինչ է պետք անել Հայաստանը ეს իրավիճակը հրատապ պետք է գերիներին տուն վերել օր առաջ։ Քայլ 1, քայլ 2, Սալիևի հետ պետ պետք է նստել զրուցի, հենց Սալիևի առ հետ, առանց ռուսական միջնորդության։ Եվ հասկանալ, այս ճամանների արդեն է երկուց համ պայմաններում այն խնդիրները, որ ասում ենք, գյուղեր են տրվում, չգիտեմ, գαλλիի սկփնուման որ սահմանա ութանավականին, ԽՍՀՄ քարտեզով եւ այլն, ինձ որը մարտիկել կան ծոցադրում են, որ ԽՍՀՄ ժամանակների տարբեր քարտեզներ ունել՝ տարբեր գծերով, հավ, սարքաններով, այդ ամեն ինչը պետք է ուղակի քննարկման առարկա դառնա։ Եվ Նիկոլ Փաշինյանը չի կարողանում դա անի, մենք տեսնում ենք, որովհետեւ այնտեղ հարաբերությունները արդեն հասել են անznական վիրավորանքների եւ ստորացման սեմացման, պետք է զբաղվել փախստակաների հարցերով։ Մենք գիտենք, որ մի վիճակ է եւ տարածքների ահագին մասը կորսվել է եւ մարդիկ չեն կարողանալ վերադառնալ Հայաստանը։ Եվ շատերը արտագաղթելու են։ Դա փաստ է, չենք կարող մենք դառնալ աճ փակեն, իսկ որ պիսի է մերքան սփահենք մեզ հրատա բնակֆոնդը պետք ստեղծել, իսկ դա իր հետևից բերելու է պետական համակարգի ճկնաժամային կառավարման օպտիմալացում, բյուջեի վերակառուցում, դա կոչվում է զրո հիմքով բյուջետավորում, որովհետև ռեսուրսներ ազատվում են այդ գործողությունները անելու։ ولեմ ասում եմ, եթե դա չանենք, մենք կդիտարկվենք անպատասխանատու պետություն քաղաքացու հանդեպ, որը չի կարող հետևանքների պատասխանատու ստանձնել։ Արդյունքում այս անվստահության մտնոլորտը ավելի է խորանալու, որտեղ հիմա մենք ունենք այդ մտնոլորտը, որ պետական համակարգը կարողանում է իշխանությունները ցախողեցին քաղաքացու անվտանգությունն ապահովությունը։ Եվ տնտեսական, որովհետև, տեսեք, տնտեսական գործունեությունը ես միշտ այդ շեշտադրումը անում եմ, այս պրիմիտիվ համանոմը, որ գործունեության տնտեսագիտությունը, տնտեսություն, գործընթացները, իրեն գիտությունը դա մարդու գործունեության մասի։ Հետևաբար, երբ խոսում ենք տնտեսություն առողջացնելու մասի, մենք պետք է մարդուն ստեղծենք մի միջավայր, որը Վստահություն ունի տնտեսչական նկատմամբ եւ օրինակ իր խնայողությունները դրամից դոլարի չի վերածում։ Այո, մարդիկ փոխստացած, այո, երբի ստացած եկամուտները նա չի խնայում վախերով որ վաղը վատ է լինել, այլ ծախսում է տնտեսության մեջ, հա։ Իս դրա համար կոնկրետ պետությունը պետք է ներգրավի գործողություններ անելով ոչ թե խոստումներ տալով, անցան այդ ժամանակները, ծախումները չի կոնկրետ հողի գետնի վրա գործողություններն են պետք։ Եվ ես դրա համար եմ pandum որ դա կարող է անել խիստ ճկնաժամային կառավարումը, հա? ը եւ այդտեղ հենց այդ մեկ տարվա ընթացքում շատ կարճ ժամանակի, բայց հենց այդ ընթացքում պետք է ցույց տալ հանրությանը, որ այս է, այս են կանելու գործողությունները սա են, որը մարդկանց ցpmod դրական սпасելիքներ կառաջացնի, որ վերջապես համակարգում, այսպես ասած, կառավարիչները եւ պատասխանատուները քելքի են եկել և իրենց ուժերն ու ջանքերը դնում են պետության այս վիճակից հանելու և զարգացման ճանապարհին դնելու համար։ Այլապես, եթե այսրանք էս առաջնային մինիմալ բանն են, որ պետքան է, ու ասում եմ կոնկրետ քայլերով, խոստումները այլևս չեն աշխատելու։ Ամեն մի խոստում եւ ճիրականացված խոստում ինքը հանգեսնելու է ուղակի արտագաղթի։ Էսպիսի մի տերմին կար քվիարել վոտկով։ Եվ մարդիկ, երբ արտագաղթում են, իրենց քվիարկությունն է վոդկով նրա որ մենք չենք ուզում ձեզ մենք չենք ուզում ապրել այդ տարածքում որովհետեւ մենք տեսնում ենք որ դուք շառնակաբար ստում եք ցախողում եք այս է այս միջավայրը պետք է ստեղծվի եւ նայես սրա համարի՞ ես ասում Նիկոլ Փաշինյանը պետք է հերանա որովհետեւ նա չի կարողանալու ստեղծել այդ միջավայրը նա չի կարողանալու ստեղծել այդ միջավայրը մի նախարարով որին ել է եթե որը հայտարում է Ադրբեջանի հետ առաքտուր անելու մասին, ու չգիտեմ, մյուսի մասին, երբ որ մենք այս ահրելի խնդիրները ունենք, հələ չլուծած, մարտիկ անվստահության մտնորտում են ապրում։ Մարտիկ խոսում են բաների մասին, որ դիցուկ ասենք 100 տարի հետո կարող է իրականացում լինել, հա, վերջերջում ենք անընդհատ ճշնամական բաների մեջ չենք լինելու այս հարևանների հետ։ Ինչfor պահի պետք է նստենք որպես հանրություն, հասկանանք հիմա մեր խնդիրները ո՞նց են լուծվում։ Անընդհատ պատերազմելով թե ինչfor ընդհանուր լուծման գալով։ Այսինքն sense բաներ կա որ այս մի տարում պետք է անել եթե չարվեց դա մենք շատ ված հետևանքներ ունենալու մասնորպես մարդկանց գնալով Շնորհակալ եմ Հովանես հետաքրքրի զրույցի համար հարգելի հրոստադիտող ներկայացնեմ ղրկեն իմ հյուրին Harvard-ի համալսանի մագիստրոս պետական կառավարման ֆորցագետ Հովանես Ավետիսյաններ իմ հյուրը բարի գիշեր կհանդիպենք